Երևանի Զվարթնոց օդանավակայանում ավելի քան կես տարի անցումից հետո այսօր հոկտեմբերի 23-ին առաջին անգամ հայկական օդանավ է իջել։ Էյր Արմենիա ավիաընկերության առաջին թռիչքը խորհրդանշական էր։ Boeing 737-ով Ռոստովից Երևանը ժամանել հարսնակավորներ, հարսի ու խնամիների հետ։ Մարտի վերջին, երբ ազգային ավիափոխադրող ավիաընկերությունը դադարեց չվերթները, Երևանից եւ դեպի Երևան բոլոր ուղություններով թռիչքներն իրականացրել են այլ ընկերություններ։ Այսօր Էյր Արմենիան եւս մեկ չարտերային թռիչք է կատարելու Բրյուսել։ Ուղևորները լինելու են վարչապետն ու նրա գլխավորած պատվիրակության անդամները։ Էյր Արմենիան մինչև հոկտեմբերի վերջ նախատեսում է բերել եւս մեկ օթանավ։ Այրոբուսա 320։ Ազգային ժողովի ժառանգություն խմբակցությունը ներկայացուցիչ չի ունենալու Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Այս մասին հայտնի է դարձել այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտոնական կայքում հրապարակված միջազգային խորհրդարանական կազմակերպություններում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությունների տեղերի բախշման մասին տեղեկատվությունից։ Այսպիսով, ԵԽԽՎ-ում հանրապետական խմբակցությունը կունենա 2 պատվիրակ և 1 փոխարինող, Բարգավաճ Հայաստանը 1 պատվիրակ և 1 փոխարինող, Հայազգային կոնգրեսը 1 պատվիրակ, Օրինաց երկիր և Հոյիդան 1-ական փոխարինող պատվիրակ։ Հոկտեմբերի 2-ին ԵԽԽՎ-ում աշնանային նստաշրջանի նիստում ժառանգության ներկայացուցիչ Զարուհի Փոստանջանը կազինոյում տանուլ տալու մասին հարցեր ուղղել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, ինչից հետո ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը որոշել էր Զարուհի Փոստանջանին հանել ԵԽԽՎ-ում հայաստանյան պատվիրակության կազմից։ Նախարարների և պատգամավորների աշխատավարձերի միջև տարբերությունը կլինի 132,000 դրամ։ Այս մասին ազգային ժողովում պետական պաշտոնյաների աշխատավարձերի միասնական համակարգի մասին օրենքի նախագծի քննարկման ժամանակ ասել է Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Վաչե Գաբրիելյանը։ Արմենպրեսի հաղորդմամբ նախարարների աշխատավարձի համար սահմանված է 12 գործակիցը, իսկ պատգամավորների համար 10։ Երևանի պետական համալսարանի մի խումբ ուսանողներ այսօր Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության հայաստանյան գրասենյակի դիմաց բողոքի ցույց անցկացրեցին, պահանջելով դատապարտել Ադրբեջանի գործողությունները սեպտեմբերի 22-ին Բերդիջևան ավտոճանապարհին տեղի ունեցած միջադեպի արդիք, երբ սպանվել էր մեկ զինծառայող և տուժել էին քաղաքացիական անձինք ու զինվորականներ։ Երևանի պետական համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ Ռաֆիկ Հարամյանն ընդերցել է ուսանողների անունից գրված նամակը, որը հետո հանձնել է ԵԱՀԿ գրասենյակի ներկայացուցիչի։ Ձեզ սպասվում են դժվարին օրեր, պարոն Աբրահամյան, այդ թվում ձեր կուսակիցներին, այդ գործողությունները ձեզ չեն ներվելու։ Իրադարձությունների կենտրոնում նորությունների սկզբնաղբյուրից մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ CivilNet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ և հրատապլուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։